Հանրակրթության բարեփոխումների շրջանակներում մեր ամենակարևոր բաղադրիչներից մեկը մասնագիտական կողմնորոշման համակարգն է, որը ներդրվում է դպրոցներում և մասնավորապես 7-րդ 8-րդ դասարանից պարտադիր են լինում մասնագիտական կողմնորոշման ակումբները, որտեղ երեխաները ծանոթանում են հնարավոր մասնագիտություններին, դրանց հեռանկարներին և զարգացումներին։ Կոնկրետ ագրարային ոլորտով մենք համալսարանի հետ աշխատանք ենք տարել, ձևավորվել է առանձին դասընթաց ագրոտեխնոլոգիա, որը հիմա ներդրվում է մեր որոշ դպրոցներում։ Ընդ որում, քանի որ դպրոցները նաև բուհերի հետ կարող են աշխատել կրեդիտային համակարգով, սա ներառվել է որպես կրեդիտային համակարգի հնարավորություն տվող դասընթաց, ինչը նաև նշանակում է, որ հետո բուհում սովորելը դառնում է ավելի արդյունավետ այդ դասընթացը դպրոցում յուրացրած աշակերտների համար, բայց ինքը նաև մասնագիտական կողմնորոշման շատ լավ հիմք է։ Ինչ վերաբերում է որակին, միանգամայն համաձայն եմ ձեր հետ, հենց դա է պատճառը, որ այս կրթաթոշակ ամսական, որը բավական զգալի գումար է, 70-ից 77,000, միայն առաջին տարին է, որ գործում է բոլորի համար, այնուհետև գործում է առաջադիմության շեմ, որտեվ մեզ կարևոր է ոչ միայն այս ուղղությամբ սովորողներ ունենալ, այլ նաև ունենալ վստահություն, որ նրանք բավարար մակարդակով են սովորում, հետևաբար երկրորդ տարվանից կրթաթոշակի հավակնում են միայն նրանք, ովքեր առնվազն 80% մոգ ունեն։ Եվ սա նշանակում է նաև, որ այդ որակի հետ կապված հարցերը մեր ուշադրության կենտրոնում են։ Իհարկե, այստեղ նաև մոնիտորինգի հավելյալ մեխանիզմներ են պետք, որոնց ուղղությամբ աշխատում ենք։ Ու ձեզ կուզեի մեկ թիվ բերել, ագրարային համալսարանը աշխատանքային կիսամյակի գաղափարն է ներդրել կրթական ծրագրերում, ինչը նշանակում է, որ առնվազն մեկ կիսամյակ պետք է գործնական ոլորտի գործատուի մոտ աշխատանքի միջոցով սովորեն դասընթացները, և արդեն այս աշխատանքային կիսամյակը գործատուների մոտ անցնող ուսանողները, որոնք երրորդ կուրսի ուսանողներ են, նրանց առնվազն 60%-ը արդեն իսկ աշխատանքի է անցնում, ինչը նշանակում է, որ դեռ մինչև բարձրագույն կրթությունը ավարտելը իրենք արդեն պահանջված են, և ոլորտը իրենց վերցնում է արդեն այդ հմտությունները և գիտելիքները օգտագործում է։ Բովանդակային բարեփոխումն էլ բնականաբար ավելի ռազմավարական պրոցեսի մեջ է։ Ագրարային համալսանը նախատեսված է տեխնոլոգիական կլաստերում որպես դրա բաղադրիչ, և սա էլ պատահական չի, որովհետև ինչպես նշեցիք, ագրարային ոլորտի մասնագիտությունները շատ բանով դառնում են տեխնոլոգիական մասնագիտություններ, և ավելի շուտ ագրոտեխնոլոգիական ոլորտի մասին ենք խոսում։ Դա արտացոլված է կրթական ծրագրերում և նաև ակադեմիական քաղաքում կունենա իր պատշաճ արտացոլումը։